Ինչի վրա են հիմնված արտագնա աշխատուժի, այսինքն ներգնա ավելի շատ աշխատուժի արտահոսքի կասկածները, եթե տեսնում ենք, որ գլոբալ մակարդակով կարծես թե իրավիճակը չի փոխվում և Հայաստանը այն սակավաթիվ երկրներից մեկն է մնում, որը այդ քաղաքացիներին առաջարկում է բարենպաստ նաև վճարային պայմաններ և նաև հեշտ, համեմատաբար հեշտ բնակվելու պայմաններ, հա։ Շնորհակալություն հարցի համար։ Մենք ամեն չորեքշաբթի մեր օպերատիվ հանդիպումների ժամանակ պարբերաբար անդրադառնում ենք այդ հարցին։ Ու մեր դիտարկումներով ևս, մեր մասնագետների դիտարկումներով ևս, այդպիսի խնդիր սուր այս պայդրությամբ չկա։ Մենք եթե նկատի ունենք ներգնա աշխատողներին, որոնց թվում կային 22 թվականից Հայաստան տեղափոխված օտարերկրյա քաղաքացիները, ինչպես նաև նոր ֆենոմենը, որը հիմնականում կապված է Հնդկաստանից ներգնա աշխատուժի տեղափոխման հետ, մենք ամեն դեպքում չենք տեսնում որևէ էական տատանում այդ երկու կատեգորիայի մարդկանց կամ աշխատուժի շրջանակում, ուստի մեր դիտարկումներով ևս ես կարող եմ ասել, որ ձեզ հետ համամիտ ենք, ձեր դիտարկման հետ համամիտ ենք, ու ըստ պայդրությամբ այդպիսի սուր տենդենսներ, որոնք կլինեն շարունակական և պարբերական, որոնք կարող են էական անհանգստություն առաջացնել, մեզ մոտ ևս չկան։ Բնականաբար միշտ դիտարկման փուլում ենք, անընդհատ նոր ինֆորմացիայի ստացումը որոշակիորեն ճշգրտում է մեր տեսակետներն ու հնարավոր սցենարների կառուցման մեջ էական դերակատարում է ունենում, սակայն կրկնեմ ևս մեկ անգամ, որ ըստ պայդրությամբ մինչև վերջերս մենք ինչ որ դիտարկել ենք, այդպիսի էական տեղաշարժեր տեղի չեն ունենում։